Բարեկամներ, ողջույն։ Ես ուրախ եմ ձեզ նորից տեսնել եւ վստահ եմ, որ ձեզնից շատերը եւս անհամբերությամբ սպասում են մեր ինքնությունը նախագծի հերթական դրվագին եւ ամենակարևորը հերթական հյուրին։ Ինչու է դա կարևոր, ինչու ենք մենք կարևորում այս նախագիծը, որովհետեւ այս նախագծի օգնությամբ եւ այս նախագծի միջոցով հյուրերի բնականաբար մասնակցությամբ փորձում ենք վերհանել մեզ համար կարևոր հարցերը, խնդիրները, պատասխանել այն հարցերին, որոնք միգուցե միշտ չէ, որ բարձրաձայնվում են, եւ նաեւ փորձել հասկանալ դրանց լուծումները, խոսել մեր ինքնության հետ կապված հարցերի շուրջ, քննարկել, անմիջական քննարկում ունենալ եւ հնարավորություն տալ ձեզ եւս մեկ անգամ խորհելու այդ հարցերի շուրջ, ձեր ներսում եւս հասկանալու հայկականության, մեր ինքնության կարևոր առանձնահատկությունները, վերարժևորելու դրանք, խոսելու մեր պետականության մասին, մեր թերևս ապագայի մասին, եւ սա չի վերաբերում բացառապես վերջի զարգացումների համատեքստին, քանի որ այս հարցերը առաջանում են շատ եւ շատ տարբեր ազգերի եւ ժողովուրդների մոտ իրենց էվոլյուցիայի ընթացքում։ Մենք էլ բնականաբար բացառություն չենք, բայց մենք փորձում ենք հասկանալ, թե որոնք են մեր բացառիկ կողմերը, ինչով ենք մենք առանձնանում, թերևս եւ լավ եւ վատ իմաստով։ Այսօր մենք ունենք եւս բացառիկ հյուր Արմեն Չարչյան։ Բարև ձեզ։ Ինձ համար մեծ պատիվ է պարոն Չարչյան ձեզ հյուրընկալել։ Պարոն Չարչյանը Իզմիրլյան բժշկական կենտրոնի գործադիր տնօրենն է, ինչպես նաեւ բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր։ Եվս մեկ անգամ ողջունում եմ ձեզ։ Շնորհակալություն, ես որպես ինքնաներկայացում կասեի մարդ Աստծո արարած հայ քրիստոնյա քաղաքացի եւ վիրաբույժ բժիշկ։ Ըստեյության նախանշեցիք այն հարցերը, այն ուղղությունները, որոնցով մենք գնալու ենք։ Ես միշտ ինձ այդպես եմ ներկայացրել։ Սկսելու ենք բժշկությունից, դուք հայտնի բժիշկ եք, հարյուրավոր կամ հազարավոր կյանքեր փրկած մարդ։ Ինչ է ձեզ համար բժշկությունը, պարոն Չարչյան, առաքելություն է, մասնագիտություն է, կոչում է, թե այդ բոլորը միասին։ Թերևս այդ բոլորը միասին ես կավելացնեի հետևյալը. դա Աստծո պարգև է, միևնույն ժամանակ շատ մեծ պատասխանատվություն, եթե Աստված քեզ ինչ-որ բանում պարգևում է, դու պատասխանատվություն ունես դրա հանդեպ, այդ պարգևի հանդեպ, դու պետք է կարողանաս դա վերադարձնել, այլապես դու կզրկվես դրանից։ Դա հոգեվիճակ է, դա կոչում է եւ դա առաքելություն է, բժշկությունը զբաղվել։ Եվ ամենակարևորը, եթե դու ուզում ես որոշակի հաջողությունների հասնել, դու պետք է անձնուրաց տրվես քո մասնագիտությանը։ Մարդը զգում է իր մեջ այդ կոչում, այդ կանչը, թե դա ձևավորվում է մասնագիտությունը ձեռք բերելիս։ Չէ, ի սկզբանե այդ կանչը կա, այդ արան կանչը, այդ կոչումը կա ի սկզբանե, սակայն դա սկսում է զգալ տալ իրեն, դա սկսում է արտահայտվել, երբ որ դու որոշակի խորանում ես մասնագիտության մեջ, երբ որ դու որոշակի ինչ-որ հաջողություններ ես հասնում, դու զգում ես ինչպես եւ ոնց օրինակ իրավիճակներ են եղել շատ, երբ որ թվացյալ անելանելի իրավիճակից հանկարծ ինչ-որ լուծում է ստացվում։ Բուժման մասն է խոսքը։ Բուժման վիրահատության ընթացքում թվացյալ անելանելի վիճակի եւ բուժում է գլխիդ մեջ ճառագում։ Ընդ որում մի բան էլ ասեմ, երբ որ ասում են ոսկի ձեռքեր ունես վիրաբուժին, ես համաձայն չեմ այդ մտքի հետ։ Ձեռքերը սոսկ ուղեղի կամակատարն են։ Ուղեղը պետք է ոսկի լինի, որ թելադրի ձեռքերին, թե ինչպես նրանք աշխատեն, ինչ անեն։ Եվ այդ անելանելի վիճակներում հաճախ պարոն Չարչյան բժիշկները աղոթում են։ Աստված են կանչում։ Հա։ Որովհետև իրենք ինչն է, պատասխանատվությունն է, թե նաև մարդասիրությունը։ Այսինքն ինքը զգում է պատասխանատվություն իսկ նկատմամբ։ Ամենայն այդ հարցերը միայն պատասխանատվությունն է։ Դու մարդասիրություն, հումանիտար, ռուզական դաշտից դուրս ես։
երբ որ վիրահատում ես, դու հուզական դաշտից դուրս ես, դու պրակտիկ դաշտում ես գտնվում։ Հուզականությունը կարող է լուրջ վնասների հանգեցնել։ Բժշկության մեջ այդպիսի արտահայտություն կա մասնագիտական այրման համախտանիշ։ Երբ որ դու շատ ես տրվում մասնագիտության մեջ, դու ինքնահարկիզվում ես, այրվում ես, ու այրվելով հանդերձ դու արդեն չես կարողանում նախ adekvat գնահատել իրավիճակը եւ երկրորդ adekvat որոշումներ կայացնել եւ իրագործել այդ որոշումները։ Այսինքն դա թույլ չի տալիս հոգեբանորեն առաջ գնալ։ Հոգեբանորեն այդ ընկճվածությունը, այդ ճնշումը թույլ չի տալիս ճիշտ որոշումներ կայացնել եւ իրագործել այդ որոշումները։ Բուժման ժամանակ, հա, բուժման ժամանակ, գործընթացում այդ երկարատև գործընթացում բուժում։ Իսկ լինում է, որ երբ զգում եք, որ գործիքակազմը, որովհետեւ բնական է, որ գիտությունը զարգանում է, բայց միշտ չի, որ մենք հասցնում ենք հիվանդությունների հետևից ցավոք, այսինքն գործիքները, գիտելիքները միշտ չէ, որ բավարար են։ Եվ միշտ չէ, որ մենք կարող ենք իսկապես 100%-անոց արդյունք ունենալ, որքան է դա ցանկությունը կա։ Կարող է դա բերել նաև կամ եղել է նման դեպք, որ դուք ուզենաք թողնել ուղղակի բժշկությունը։ Չէ։ Ինձ մոտ ամենայն դեպս նման դեպք չի եղել։ Ես որ ուզենամ թողնել բժշկությունը, սակայն ինքս ինձնից շատ խոր հիասթափություններ եղել են։ Որ չեմ կարողացել գոհ չեմ եղել ինքս ինձնից, բայց ոչ երբեք բժշկությունը թողնել։ Բժշկությունը հաճախ համատում են աստվածային պարգևի հետ, այսինքն աստվածային շնորհ է, ինչպես որ Աստված է բժշկում, այդպես է մարդը մարդուն է բժշկում։ Համաձայն եք այդ դիտարկման հետ։ Իհարկե, լիովին համաձայն եմ։ Բայց հնարավոր է բժիշկ դառնալ ցանկանալով, թե դա իսկապես նաև պիտի լինի ինչպես երաժիշտ օրինակ, այդ շնորհը պիտի մարդը ունենա, տաղանդը։ Մինչև որոշակի բավականաչափ բարձր մակարդակ ցանկանալով կհասնես, եթե չկա շնորհը, աշխատասիրությամբ կհասնես մինչև որոշակի բարձր մակարդակ, շատ բարձր մակարդակ, բայց դառնալ ռուսները այդպիսի արտահայտություն ունեն վրաչ at Boga, դառնալ այդպիսին Կավլիցի ես ինձ չեմ համեմատում այդ արտահայտության հետ, հա, բայց դառնալ այդպիսին միայն Աստծո շնորհով։ Միայն։ Հա, ճաճան չեք կարծում, եթե օբյեկտիվորեն փորձեն գնահատել Հայաստանում բժշկության, առողջապահության իրավիճակը, ձեր պատկերացրածից որքանով ենք մենք հեռու կամ միգուցե մոտ։ Գիտեք, ես միշտ ասել եմ, որ առողջապահական համակարգի գերագույն ողբերգությունը դա չափազանց կոմերցիալիզացված լինելն է եւ որոշակի հսկողական մեխանիզմների անկատարությունը պետական վերահսկողության մասնագիտական վերահսկողության նաեւ պետության կողմից ու ոչ միայն Հայաստանում, դա ամբողջ աշխարհում եւ դա եկավ արտասահմանից արևմուտքից այդ չափազանց կոմերցիալիզացված լինել, այսինքն ինչ է դա նշանակում։ Մի դեպքում, երբ որ կարող ես եւ վիրահատել եւ չվիրահատել, իզուր անիմաստ վիրահատում ես, որովհետեւ վիրահատության դեպքում բժշկի հոնորարը շատ ավելի մեծ է։ Այսինքն դա դավադրություն չի, որ բժիշկները ենթադրեն կարող են դա մասնագիտական դավաճանություն է։ Դա մասնագիտական դավաճանություն է եւ ցես ավելին ասեմ, ես վերջերս չեմ հետաքրքրվել, բայց 2007-8 թվականից բավականաչափ երկար ժամանակ, եթե չեմ սխալվում, թողներեն ինձ եթե որևէ սխալմունք եմ թույլ տալիս, բայց Ամերիկայի գլխավոր վիրաբույժի տարեկան զեկույցում ոչ ըստ բուժական բժշկական ցուցմունքների կատարված վիրահատությունների տոկոսը 50-ից ավել է։ Այսինքն կարելի է չվիրահատել, բայց վիրահատել են։ Այդտեղ շատ լուրջ դերակատարություն ունեն ֆարմացևտիկ ֆիրմաները, արտադրող ֆիրմաները եւ այլն, այսինքն կոմերցիոն կոմպոնենտը գերակշռում է բժշկական կոմպոնենտին։ Ես մա շատ ուրիշ բան եմ ասում, ես դերևս միշտ ասել եմ դա, ու ցավոք սրտի դա
մտավ նաև Հայաստանի Հանրապետություն։ Ես բժշկական հանրության մասին եմ խոսում, ես նախարարության մասին չեմ ասում կամ ստրուկտուրաների կանոնավորող ստրուկտուրաների մասին չեմ ասում։ Իրանք այսօր որոշակի աշխատում են բավարար ձևով ամենայն դեպս իմ կարծիքով աշխատում են, բայց իրանց նկատմամբ էլ լուրջ քննադատություններ կան, բայց երբ բժիշկը մի նժարի վրա է դնում կոմերցիոն կոմպոնենտ եւ մյուս նժարի վրա է դնում մասնագիտական կոմպոնենտ եւ կոմերցիոնը գերակշռում է, դա անթույլատրել է, դա մասնագիտական դավաճանություն է։ Պարոն Շրջան, իսկ դա որտեղից է գալիս։ Մարդը միգուցե գլխավոր կենսական պայմաններից է գալիս, դա գալիս է նրանից, որ այսօր ընդունելի է, երբ որ բժշկի խորհրդատվությունը կարող է արժանալ 6000 դրամ եւ դրանից բժշկ աշխատավարձ կարող է ստանալ 2000 դրամ։ Այսինքն ինքը ավելի նախընտրում է բուժումը ավելի բարդացնել, հա, ավելի երկարացնել, ավելի նախընտրում է ավելի թանկացնել, չի երկարացնել, բարդացնել, ավելի թանկացնել բուժումը։ Այդ պահը կա, ցավոք սրտի այդ պահը կա։ Միևնույն ժամանակ դուք շատ ճիշտ հարց տվեցիք, որտեղից է գալիս դրա պատճառաբանությունը հետևյալն է, որ երկու հիմնական շատ լուրջ պատճառ կա։ Առաջինը բարձրակարգ բժիշկը պետք է կարողանա ստանալ adekvat աշխատավարձ։ Լիարժեք, նորմալ, լավ, adekvat աշխատավարձ կարող է ստանալ։ Այդ աշխատավարձի կոմպոնենտն է եւ երկրորդը բժիշկների որակավորումն է։ Երկուսի մասին ինչ որ բան եք, մենք գիտենք, որ ժամանակին հիվանդանոցները միշտ եղել են մեծ գումարների տեղ, այսինքն մարդիկ մեծ գումարներ են վճարել բժիշկներին։ Ոչ, այսպես ասած, ստվերային գումարներ, ստվերային։ Ընդ որում դա ինչ որ առումով որևէ մեկի խղճին չի նստել, որտեղ վերջը մարդու կյանք են փրկել։ Մարդիկ գումար են տվել, չնայած եղել են նաև ոչ բարեխիղճ բժիշկներ, որոնք մինչև գումարը չեն տեսել, ոչինչ չեն արել։ Այսինքն աշխատավարձը բարձրացնելով է այդ խնդիրը լուծում, թե պետք է արժեհամակարգային փոփոխություն լինի։ Այսօր արժեհամակարգային փոփոխության մեջ դա ամենակարևորն է արժեհամակարգի փոփոխությունը։ Դա ի սկզբանե դա տոպ ամենաբարձրն է։ Դրանից պետք է հանգենք, դրանից պետք է շարունակենք մեր խոսակցությունը։ Արժեհամակարգային փոփոխություն պետք է լինի մեկ, երկրորդ պետք է բոլորը գիտակցեն, որ այդ ստվերը դա անթույլատրելի է։ Ես մի անգամ մի հատ շատ բարձր պաշտոն զբաղեցրած մարդուն հարցրեցի, իսկ որ ենթադրենք թե վճարում մատուցողին կամ ինչ-որ սպասարկողին կամ տաքսիստին, նայ բժշկին, դա լավ է թե վատ է եւ ինչու՞մ է դա։ Շատ հետաքրքիր պատասխան տվեց, ասեց, քանի որ պետությունը չի կարողանում adekvat արժանավայել ապահովել այդ ամեն ինչը, դա ինչ որտեղ սոցիալական կոմպենսացիայի մեխանիզմ է։ Բայց հիմա մենք պետք է արդեն գիտակցենք, որ դա ռուդիմենտ է, դա պետք է մնա անցյալում։ Եվ այդ ամեն ինչ պետք է հաշվարկված լինի, փաստարկված լինի եւ բժիշկը պետք է արժանավայել աշխատավարձ ստանա։ Անշարժանից չկան բժիշկներ, որոնք մտնում են այդ ոլորտ հենց գումար վաստակելու համար, որտեղ ենթադրում են, որ այդտեղ լավ գումարներ կարող են վաստակել։ Շատ։ Բայց ոչ լավ մասնագիտական, այսպես ասած, հմտություններով պարտադիր, հա։ Չգիտեք, ամեն ինչ էլ կա։ Հա, եւ ցավոք սրտի սա դարձել է, այսպես ասած, պոլիմորֆ շուկա, եւ ամեն ինչը կան շատ լավ բժիշկներ, շատ բարձրակարգ բժիշկներ, որոնք նույնպես որոշակի ֆինանսական կախվածություն են առաջացնում։
կա եւ հակառակը, բայց տեսեք նյութի էներգիայի փոխակերպման եւ ոսկի օրենքը վերցնենք, հա, ցակման ոսկի օրենքը Լոմոնոսով Լավազիայի օրենքը։ Նյութ էներգիան ոչ միտեղից չի առաջանում եւ ոչ միտեղ չի կորում։ Չի կարող պատահի բժիշկը 100 միավորի, ինչ էներգիան նկատի։ Նյութի էներգիայի պահպանման եւ փոխակերպման օրենքը։ Եթե չի կարող պատահի բժիշկը 100 միավորի աշխատանք կատարի եւ ստանա 5 միավոր։ Չի կարող պատահի, դա կտրակի կպայթի։ Ուրիշ հարց է, թե ինքը 100 միավորի աշխատանք կատարի ստանա 60 միավոր, 65 միավոր, այնքան որ դա, այսպես ասած, ապահովի թույլատրելի մինիմումը արժանավել ընտանիքը պահելու եւ արժանավել իր կենցաղը ապահովելու, այդ դեպքում ինքը կարող է 30-ի վրա աչք փակի։ Բայց մենք ընդհանուր խնդիր ունենք, չէ՞, որ այդ վճարողն էլ պիտի 100-ի դիմաց ստանա մոտավորապես համապատասխան գումար, որովհետեւ ինքը կարող է բժշկին վճարել, մնացածին վճարել։ Դա վճարողն էլ իր աշխատանքի 100-ի դիմաց պետք է ստանա համապատասխան։ Մենք ձեզ ինչպիսի պետությունում մենք ապրում ենք, վճարունակ հասարակություն ունենք։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, բայց եթե հասարակությունը վճարունակ չի, պետությունը պետք է որոշակիորեն այդ ֆունկցիաները վերցնի իր վրա։ Իրականում դա սոցիալական մոդելն է կամ սոցիալիստական մոդելն է։ Դեռևս մենք այդ մոդելից որոշակիորեն դուրս չենք եկել։ Նա փորձում են օրինակ պարտադիր ապահովագրություն մտցնել, դա լավ է թե վատ է, կօգնի թե կխանգարի։ Սկզբունքորեն պարտադիր ապահովագրությունը դա բժշկության ամենաբարձր ձեռքբերումներից է։ Ես հիմա մեր տիկին նախարարին նամակ եմ պատրաստում եւ նամակը սկսում է դրանից շնորհակալություն, որ խիզախեցիկ մտցնել դա եւ պարտադիր ապահովագրությունը կամ ընդհանրապես ապահովական սկզբունքը կոնցեպտը հետեւյալն է. առաջին, որպեսզի կարողանանք ապահովել որոշակիորեն անհրաժեշտը մինիմալ անհրաժեշտ բուժօգնությունը բոլորին եւ երկրորդ սկզբունքը ապահովագրության դա նա է, որ բոլոր դեպքերում հարուստները որոշակիորեն վճարում են աղքատների փոխարեն։ Եթե համընդհանուր ապահովագրությունը մտավ, երկրորդ этаպը մտավ, հարուստները պետք է վճարեն ավելի շատ, հա, ավելի շատ, քան աղքատները։ Պրոպորցիա թող դնեն սանդղակ, թող դնեն հիմա կա, չէ, այսքան 1000 մինչև աշխատավարձի պարագայում այսքան բոլորից նույն չափով են վերցնում, ենթադրենք 200,000-ից 1 միլիոնից նույն չափով են վերցնում։ Հա, բայց մինչև 200,000 այլ թիվ է։ Մինչև 200,000 հիմա չեն վերցնում ու չեն էլ ընդգրկել։ Այո։ Այդ մարդիկ մինչև 200,000 աշխատավարձ ստացող անձիկ ընդգրկված չեն ապահովագրական ծրագրի մեջ, բայց ենթադրենք թող 10%-ը միլիոնից եւ 10%-ը 200,000-ից տարբեր թվեր են կազմում։ Թող աշխատավարձի բարձրացման հետ լինի ռեգրեսիվ, ոչ թե պրոգրեսիվ հարկ, այլ ռեգրեսիվ հարկ։ Ինչքան բարձր աշխատավարձը, այդքան տոկոսը ավելի քիչ թող լինի։ Բայց բացարձակ արժեքով ավելի շատ է լինում։ 200,000-ի 10%-ը 20,000 է, 1 միլիոնի 7%-ը 70,000 է, 2 միլիոնի 5%-ը 100,000 է։ Թող չգիտեմ, դա պետք է մտածեն։ Եվ իմ, այսպես ասած, չասեմ քննադատություն, ասեմ դիմում առողջապահության նախարարությանը, որ այս համակարգի մեջ բժիշկների մասնագիտական, իրավական եւ մեդիապաշտպանվածության մասին խոսք չկա։ Ինչ նկատի ունեք։ Օրինակ չկան մեխանիզմներ, ինչ դեպքում եկել այնց մոտ բժիշկ, հիվանդ, որին որ ես վիրահատել եմ, եղել է որոշակի կամ ես չէ, երիտասարդ բժիշկ է։ Հիմա այս պարագայում երիտասարդ բժիշկները շատ ավելի շատ են սկսելու վիրահատել։ Վիրահատեց երիտասարդ բժիշկը, բարդություն եղավ այդ ապահովագրականով։ Որոշակի բարդություն եղավ, հիվանդը դիմեց դատարան։ Այդ բարդության համար։ Ո՞վ է պաշտպանելու այդ բժիշկին։
Ինչ մեխանիզմներ կան այդ բժշկին պաշտպանելու, իրավական մեխանիզմներ կան, մասնագիտական մեխանիզմներ կան, ֆինանսական մեխանիզմներ։ Միգուցե դա պետք է այն բժշկական կենտրոնը հոգալու, որտեղ ինքը աշխատում է, կամ ինքը Անձնապես։ անձնապես։ Պետք է բժշկական կենտրոնը հոգալ։ Բայց պետության չի հոգալու իր համար, եթե ինքը մասնավոր Բայ բժիշկ իհարկե։ է, պետությունը պիտի հոգա։ Բժիշկը իրագործում է պետական ծրագիրը։ Լինի դա մասնավոր կենտրոնում, թե պետական կենտրոնում, բժշկը իրագործում է պետական ծրագիրը։ Այդ պետական ծրագրի հետևից պետք է լիներ նաև բժշկների եւ բուժաշխատողների պաշտպանվածությունը, մասնագիտական, իրավական եւ ֆինանսական պաշտպանվածությունը, որովհետեւ պատրաստ լինենք, որ շատ շուտով այն արատավոր տենդենցիաները, ինչ որ որոշակիորեն կան, ասենց ասեմ, արևմտյան բժշկության մեջ, որ բժշկին դատի տալ փող, ինշուրանսից փող վերցնելու համար, շատ շուտով դա էլ է մուտք գործելու։ Ինշուրանսի դեպքում, ապահովագրական այդ ծրագրերի դեպքում, շատ շուտով դա էլ է մուտք գործելու։ Աշաշան, մենք անցանք կոവിഡ്ով դաժանագույն մի ժամանակաշրջան։ Այո։ Եվ հարցը առաջանում, արդյոք մեր համակարգը այսօր ձեզ պատրաստ է նման երկրորդ արհավիրքի, ասված մի առասցե իհարկե, բայց մենք որպես ռիսկեր գնահատողներ պարտավոր ենք հաշվարկել բոլոր, այդ թվում եւ օրինակ եթե ռազմական, բնական աղետների եւ այլ բոլոր տեսակի ռիսկերը, այդ թվում եւ առողջապահական կամ բժշկական, որը եւս ժամանակակից աշխարհում դառնում է անվտանգության ամենակարևոր բաղադրիչներից մեկը։ Կոവിഡ്ը դրա վառ օրինակ։ Արդյոք մենք եւ իհարկե այլ երկրներն եւս դա վերաբերում է, բայց կոնկրետ մեր համակարգը արել է հետևություններ, դասեր քաղել է կոവിഡ്ից եւ պատրաստ է արդյոք նման կամ ոչ այդքան մասշտաբով, բայց մոտավորապես այդ տիպի արհավիրքի։ Եթե հարցնենք նախարարությանը կամ նախարարությանը մերձ այդ կառուցվածքներին եւ այլն, նրանք ասեն, այո, մենք պատրաստ ենք, 100%-ով պատրաստ ենք, 95%-ով պատրաստ ենք եւ այլն։ Ես մի օրինակ հիշեցի 75 թվականին, երբ սովետական զորքերը ներխուժեցին Աֆղանստան, մտան Աֆղանստան, բժշկական համակարգը պատրաստ էր 99 քանի տոկոսով, հա։ Այդ մի քանի Աֆղան չէ, բանակի բանակի համակարգը պատրաստ էր այդքան տոկոսով։ Այդ 0.3-0.5%-ով որ կար, դա կարանյութներ որ չկար։ Ու այդ կարանյութը չլինելու պատճառով առաջին մի որոշակի ժամանակահատվածում չկարողացան նորմալ վիրահատել, չկարողացան կյանքեր փրկել։ Իսկ հիմա մենք, որ ռազմական առումով շատ կարևոր բան հիշեցիք եւ մատնանշեցիք, մենք Ուկրաինայի դեպքերի վրա տեսանք, որ եւ ուկրաինացիներն ընդ որում եւ ռուսները փոխեցին իրենց այդ մոտեցումը առաջին բուժօգնության, ինչպեսի այդ փաթեթներ պիտի լինեն, այդ տեղատուփերը պիտի լինեն եւ այլն, մի խնդիր, որին մենք առնչվեցինք 44-օրյա պատերազմի ժամանակ եւ շատերի մահվան պատճառը դարձավ նաեւ հենց այդ բժշկական նյութերի կամ հստակ պատրաստվածության պատճառը։ Ես ձեզ ասեմ նա, ինչ որ ես ինքս եւ Արցախի մեծ հերոսամարտի 90-95 թվականների ընթացքում մասնակցել եմ ամբողջ այդ ընթացքին եւ ամենաակտիվ մասնակիցներից մեկն եմ եղել եւ իսկ 44 օրյա ընթացքում արդեն ադմինիստրատոր էի, առաջիկից չէի գնում ռազմի դաշտ, չէի գնում առաջնային հոսպիտալներ, կազմակերպիչ էի ավելի շատ։ Տեսեք, էական տարբերությունը առաջի հերոսամարտի եւ 44 օրյայի եւ այդ էական տարբերությունը նրան ներկայանալու որ այն դեպքում առաջի հերոսամարտի ժամանակ ծանր վիրավորների տոկոսը 10-15 էր, 30-35 դա միջին ծանրության վիրավորներն են եւ մոտ 50% դա թեթև վիրավորներն են։ Իսկ այս դեպքում ու մահացությունն էլ ավելի ցածր էր։ Այս դեպքում մահացությունը շատ մեծ էր, ծանրերը բավականաչափ ավելի շատ էր, մոտ 25 ավել է, հիմա պետք է նորմալ ստատիստիկա անցկացվի, չի անցկացվել։ 25-30% ծանրերն են, իսկ թեթևները շատ ավելի քիչ էին։
տեսեք հարաբերակցությունը, հա, 5000 զոհ եւ 10-11000 վիրավոր։ Իսկ այնտեղ տենց չէր, այնտեղ շատ ավելի քիչ էր 90-ականներին։ Ինչու, որովհետեւ մարտական վնասման, հա, զինվորական վնասման ֆակտորը փոխվել էր։ Այն ժամանակ հրազեններ, գնդակներ, իսկ հիմա արկերն էին եւ դրոնները։ Դրոնները, որոնք որ բազմաթիվ վերքեր էին առաջացնում։ Այն ժամանակ, եթե մի գնդակը կպնում էր կենսական կարևոր օրգաններին, դա գլխուղեղ, սիրտ, թոքեր եւ անոթային համակարգ, դա վերում էր ծանր հետևանքների կամ վերջույթների կամ մահացության։ Վերում էր, իսկ դրոններ դա, բայց մի ֆակտոր էր, պարաժայշի էլեմենտ։ Մեկն էր, իսկ հիմա 15-20-ն է։ Այսինքն որ պայթումը բեկորային, հիմա արդեն արկային, բեկորային, արկի բեկորային վնասվածքներ են ավելի շատ գերադասում։ Պարոն Չաչյան, եւ դե հենց սա է հարցը, էլի մենք եկանք։ Ես ձեր հարցի հիմքն եմ ասում։ Գալիս եք։ Տալիս եմ ձեր հարցի հիմքը ինչու։ Բայց եւ հետո ինչ պետք է անենք։ Բայց մենք այսօր դասեր քաղել ենք այդ ամեն ինչից եւ 90-ականներից եւ 2020-ականներից դրանից հետո համակարգը հիմա ասում են, որ բարեփոխումների կերպափոխման, այդպես բառ են օրինել, միջով է անցնում տրանսֆորմացիաներ, հա եւ այլն, բայց դա արդյոք օրինակ դուք որպես մասնագետ, միգուցե ձեզ հետ են խորհրդակցել, միգուցե ձեր գործընկերների հետ են խորհրդակցել, ինչպեսին պիտի լինի ռազմական բժշկությունը։ Հիմա ես մի ժամանակ առողջապահության նախարարի խորհրդականն էի մասնագիտության գծով, հետո իրենք հրաժարվեցին իմ ծառայություններից, իմ աշակերտներից է հիմա այդ խորհրդականը, սակայն մարդը 90-94-ի պատերազմով չի անցել, 44 օրյայում էլ հիվանդանոցից դուրս չի եկել, շատ լավ տղա է, շատ գրագետ տղա է, կարող տղա է եւ այլն, բայց պետք է մի քիչ ուրիշ կերպ մոտենալ հարցին, մի քիչ ավելի սիստեմային համակարգային մոտեցում պետք է ունենալ հարցին։ Լավ, ես մի օրինակ ասեմ, շատ բարձրաստիճան առողջապահության նախարարության բավականաչափ բարձրաստիճան աշխատակից ինձ հարցնում ասում է դուք եղել եք ԿՌԲՀ-ի 9-12 թվականներին ես եղել եմ ԿՌԲՀ-ի էքսպերտ փորձագետ։ Կբացեք այդ հապավումը։ Կենտրոնական ռազմական բժշկական հանձնաժողով։ Եղել եմ փորձագետ։ Այ մենք հիմա պատրաստվում ենք բոլորին բանակ ուղարկել իսրայելական բանակի սկզբունքներով, անգամ անդամահատված մարդը պետք է գնա, իր տեղն ունենա, բոլորը պետք է ինտեգրացվեն, ներգրաված լինեն եւ այլն։ Ու 5 աստիճան է բերում, 5 մակարդակ է բերում։ Առաջի մակարդակը դա շարային ծառայությունն է, երկրորդը շարայինից սահմանափակումով, երրորդը որոշակի եւ այլն, չորրորդը եւ հինգերորդն էլ, որ ենթադրենք ոդկ չունի կամ մի ձեռք չունի, նստած համակարգչի մոտ կամ թիկունքում թղթային ինչ-որ գործ անում եւ այլն։ Այս sense բան ենք պատրաստել, ուզում ենք ներդնել եւ բանակ ուղարկել, բոլորին ուղարկել բանակ։ Ես մի հարց տվեց ասից, իսկ այդ տեղերը բանակում կան, իսկ բանակը պատրաստ է իրենց ընդունել։ Դու ասում ես խելացի բան, դու նայել ես ինչ որ տեղից copy-paste ես արել, ինչ որ երկրի բանակի կամ ինչ որ երկրի առողջապահության համակարգի զորակոչի տվյալները, չափանիշները, copy-paste ես արել, վերել ես հիմա ուզում ես ուղարկես, իսկ բանակը պատրաստ է դրան։ Իսկ հանրությունը պատրաստ է դրան, հասարակությունը պատրաստ է։ Իսկ որ ուղարկում ես բանակ այդ հաշմանդամին կամ այն մյուսին, առանց որոնք որ խնամքի կարիք ունեն իրապես, իսկ այդ մարդկանց խնամքը ով է ապահովելու։
Դե բայց Իսրայելում նման բան չկա, որտեղ Դե չգիտեմ, նման օրինակ։ ես չգիտեմ, որ եթե խոսվեր կանանց ներգրավվածության մասին, դա ինչ որտեղ քննարկվող թեմա է, բայց հաշմանդամություն ունեցող է։ Ես օրինակ ասեցի Իսրայելին, ես չգիտեմ Իսրայելում ոնց է։ Ինձ չի հետաքրքրում Իսրայելում ոնց է։ Մենք պետք է ամեն ինչ անենք ելնելով մեր առանձնահատկություններից, ելնելով մեր ինքնությունից, եկանք հանգեցինք դրա։ Իմ թեմային ինքնությունը մեր, այո, պարոն Չարչյան, դուք որպես բժիշկ, որպես եկեղեցու նվիրյալ մարդ, իհարկե քչերը երևի գիտեն, բայց միգուցե ասեք, որ Իզմիրլյան կենտրոնը, ես ձևակերպում չգիտեմ, կենտրոնի միակ բաժնետերը հայ առաքելական Սուրբ եկեղեցին է։ Այսինքն եկեղեցին է հիմնադրել այդ բժշկական կենտրոնը։ Այո, դա եկեղեցապատկան կառույց է։ Եվ դա միակ հիվանդանոցն է եկեղեցապատկան։ Այդպիսի օրինակներ շատ կան արտասահմանում, հատկապես Արևմտյան Եվրոպայում։ Ես երկու այդ կարգի կլինիկաներում վերապատրաստում եմ անցել, որ եկեղեցուն կից է եւ եկեղեցուն է պատկանում հիվանդանոցը։ Բոլոր այն հիվանդանոցները, որոնք Սանտով են սկսում, Սանտ Ան, Սուրբ Աննայի, Սանտ Պետր, Սուրբ Պետրոսի եւ այլն, բոլոր այդ հիվանդանոցները եկեղեցապատկան են։ Կաթոլիկ եկեղեցուն են պատկանում։ Կաթոլիկ եկեղեցուն են պատկանում այդ հիվանդանոցները, ինչպես նաեւ Իսմիրլյան բժշկական կենտրոնը։ Միակ բաժնետերը 100% հայ առաքելական Սուրբ եկեղեցին է։ Ինքնության առումով մենք պատասխանատվության մասին խոսեցիք, որ շատ կարևոր է։ Տպավորություն կա, որ մենք այդքան էլ պատասխանատվորեն չենք վերաբերում մեր ինքնությանը, մեր ժառանգությանը։ Դա տպավորություն է, թե ձեզ իրականություն։ Ցավոք ավելի մոտ է իրականությանը, քան տպավորություն։ Ինչու է դա այդպես, պարոն Չարչյան։ Ինչու ենք մենք անփույթ, եթե դուք որպես մասնագետ, շատերը որպես մարդիկ պատասխանատվություն կրում են այլ մարդու համար, ինչպես է ստացվում, որ սեփական ժառանգության հանդեպ չունի այդ պատասխանատվությունը։ Մի քանի պատճառներ։ Եկեք էլի դառնանք 100 տարի հետ, 110 տարի հետ։ Գրիգոր Զորաբ շատ մոտ էր, եթե չեմ սխալվում, Թալատ Փաշայի հետ, ինչ որ մեկի հետ, դրանցից այդ 3-ից ինչ որ մեկի հետ ինքը ընտանիքով մոտիկ էին իրար հետ նստում էին, վեր էին կենում իրար հետ, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Եվ ինքը վստահ էր, որ իրան ոչինչ չի լինի։ Բայց տարան չէ, այդ 240-ի մեջ տարան դեր զոր։ Առավել ևս, եթե մենք մեր աչքի առաջ ունենք հարյուրավոր, չէ, հազարավոր նման օրինակներ եւ պատմություններ, եւ կարծեք թե մեր դպրոցները չեն զլացել բերելու այդ պատմությունները, պատմելու մեր։ Հիմա են զլանում։ Հիմա զլանում են, բայց սա եմ հարցնում, ինչն է պատճառը, ենթադրենք լավ իշխանությունը այդպես է ուզում, բայց մարդիկ սահմռկեցուցիչ բան ասեմ։ 100 տարի առաջվա եղերն ու ցեղասպանությունը այսօր շարունակվում է։ Ինչ տեսքով։ Այն ժամանակ փորձեցին մի հայ թողնել էնել թանգարանում, հա, Համիդի, Սուլտան Համիդի հայտնի խոսքներ, բնաջնջել հայերին, չկարողացան։ Նպատակը հայերին բնաջնջելու այդ տարածքները վերցնելու մեջ էր, որ հետո արդեն մեծ Թուրանի բանը կառուցեին, որ հայերը խանգարում էին։ Քրդերը, հույները, բոլորը խանգարում էին դրա համար եւ պոնտացի հույների եղերն եղավ եւ քրդերին ահագին սպանեցին, քրդերին հայերի դեմ անեցին եւ այլն։ Պետք էր գրավել այս տարածքները, որպեսզի կարողանային իրենց ծրագիր իրականացման, հասկացանք, իրենք իսկ հիմա երբ որ տեսան, ասեմ, Գևորգ, հիմա երբ որ տեսան, որ
բնաջնջելով հնարավոր չի, փորձեցին մանկուրտ սարքելով դա անել։ Չինգիզ Այթմատովի երգանը։ Լավ, իրենք փորձեցին, մենք սեփական ուղեղը, սեփական պատկերացումը, սեփական բնազդները, սեփական պաշտպանական մեխանիզմները, ինչու անձնական կյանքում Գրիգոր Զոհրաբ մարդիկ ուղակի պատրաստ են դիմացնի անգամ կոկորդը կրծել, եթե հանկարծ այդ դիմացինը փորձի իր սահմանը մտնի, այո, բայց պետական առումով կարծեք ընդհանրապես սահման չկա, առաձգական թափանցիկ սահման։ Գիտեք, սա երբ որ նրա կովիդի սկիզբն էր 20 թվականի մարտի վերջ ապրիլներ, էլի ես պատիվ ունեի զրուցելու, անուններ չեմ ուզում տալ, բայց իմ կողմից շատ հարգված եւ շատ դերևս ամենաբարձրաստիճան մարդու հետ հարցրեց ինչ է կատարվում։ Ես ասացի սոցիալական էքսպերիմենտ է։ Կովիդը նկատի ունեք, թե ինչ-որ Կովիդ, այդ ժամանակ կովիդի մասին էինք խոսում եւ դեռ 44 օրյան չէր եղել։ Բայց հետո պարզվեց, որ այդ սոցիալական էքսպերիմենտը միայն կովիդով չի սահմանափակվում։ Եկավ պատերազմը։ Եղավ պատերազմը։ Հետո եղավ այդ ուղեղների լվացումը, հետո եղավ սա ես էլ եմ ասում, ես բնավ չեմ մեր իշխանություններին մեղադրում թավլիցի այնքանով որքանով իրանք էս ինչ ասես չեն ասում դավաճան չէ կավլիցի ոչ որ իրանք դերևս չեն գիտակցում կամ ինչ որ ծրագիր է որի մեջ որ կան ու ավելի շատ խղճում եմ քան որովհետև իրենք են մեզ խղճում իրականում որովհետև մենք չենք կարողանում մեր արժանապատվությամբ լինի թե չլինի դա լինելու է հասկանում եք հնարավոր չի Նյութեն երկրպապանման փոխակերպապաշտ չենք մենք, չէ, ֆատալիստ չենք, որ ամեն ինչ անխուսափելի է, այսինքն մեր ձեռքում չի կամքը։ Մենք չենք որոշում ինչպես անել։ Մենք չենք որոշում մեր պետությունը ինչպես օրինակ դուք ասիք, որ այո, հնարավոր է XY պետությունում նման որոշում կասեն հաշմանդամին տանել, մենք այդպես չենք կարող։ Ինչու մենք նույն կերպ չենք անում մնացած հարցերում, ինչու չունենք այդ ձեռքը խփելու սեղանին այդ ունակությունը եւ չհամակերպվելու այն սխալներ հետ, որոնք ըստ մեզ տանում են կործանման։ Կոտրել են մեր մեջ։ Իսկ գուցե մենք ուզում ենք, որ մեզ կոտրեն։ Գուցե։ Բայց ու ոչ միայն այս վերջի 8 տարում։ Ավելի վատ բան ասեմ։ Չեմ ուզում շատ հետ գնալ, բայց պետք է գնալ։ Չեմ ուզում կոնկրետ ժամկետներ ասել, բայց ոչ միայն վերջի 8 տարում։ Իսկ դարձրել են ազգս պատեհապաշտ, դարձրել են ստամոքս կախյալ։ Բայց չուզեց ազգը եւ դարձավ այդպես, միգուցե հենց ինքը այդպես ուզել է այդ հեդոնիզմի կոմֆորտ զոնայի մեջ մնալ։ Հա, այդ կոմֆորտ զոնայի մեջ մնալ, բայց դանկո միշտ կգտնվի ազգում, հասկանում եք։ Չլինեք դուք, ես, կլինեն, ես առավել քան վստահ եմ, որ կլինեն, որովհետեւ չի կարող Սա ավետյաց երկիր է, Գեորգ, ստեղ նույնն է հեչել։ Չի կարող պատահի այս ավետյաց երկիրը, որ առաջինը ընդունել է քրիստոնեությունը, չի կարող պատահի այդ երկիրը ոչնչանա։ Ես մի քիչ այլ տիեզերքով եմ, տիեզերքը ուրիշ է։ Այդ դեպքում այն մարդիկ, որոնք համակերպվել են, այն մարդիկ, ովքեր ենթադրենք համարում են, որ իսկապես Արարատի Մասիսի նկարը պարտադիր չի լինի գերբի վրա կամ պարտադիր չի լինի կնիքների վրա, ի վերջո ասում են դա ինչ է փոխում, դա կեղծ նարատիվ է, հա, կարևորը իրականում մեզ մոտ չի, նոյն էլ հիմա արդեն դա էլ են հարցականի տակ դնելու, բա այդ մարդիկ ինչով են առաջնորդվում, ինչպիսի, ասենք խղճի խայտ չունեն, իրենց հանդեպ պատասխանատվություն, իրենց պապերի հանդեպ պատասխանատվություն չունեն։ Այդ ինչպես է, միանգամից հանկարծ ունեցանք նման տիպի շերտեր մեր հասարակության մեջ։ Այդ մարդիկ ում համար որ երշիկը գերադասելի է ուղերից,
կամ էմոցիայից կամ այդ մարդիկ քանի տոկոս ուզում ա կազմեն 5% է ժողովրդին առաջնորդելու։ Ոչ, բայց ինձ այդ ավելի շատ սոցիալապես ապահովներն են ավելի դոմինանտ մեր դիսկուրսում, հենց երշիկի կարիք չունեցողներն են, որ առաջ են տանում այդ նարատիվները, իրենք են փորձում պրոյեկտել այդ ընկալումները բոլորի վրա եւ բոլորը կամ շատը մեծամասնությունը ընդունում է կարծեք, կամ տոկոսները չգիտեմ, բայց այդ դեպքում խնդիրը ինչպես է դրվելու, որ մենք չթողնենք, որ քաղաքական այդ վերնախավը սխալ բաներ պրոյեկտի մեր հասարակության վրա, նրանք էլ դառնան ընդհանրապես սովորական անոթներ, որոնք ընդունում են այդ ամենը։ Ես դեռ դրա լուծման ճանապարհը չգիտեմ, բայց դա հնարավոր չի սենց երկար մնալ։ Ես դա իմ ներքին համոզմունքն է, իմ ներքին ընկալումն է։ Հնարավոր չի այս երկիրը այսպես երկար մնա։ Այսինքն դեպի լավ կգնա, թե դեպի ավելի վատ։ Դեպի լավ կգնա։ Դեպի լավ։ Դեպի լավ։ Միանշանակ դեպի լավ կգնա, ես լավա տեսեմ։ Տեսեք, ուրիշ բան ասենք։ Խոսեցինք ինքնությունից, ինքնությունը պայմանավորում է, ինքնությունը ապահովելու համար պայմանավորում է անկախություն որոշակիորեն։ Մենք որոշակի անկախություն ունենանք, որ կարողանանք ապահովել մեր ինքնությունը։ Եթե չունենք այդ անկախությունը, դե բոլորից ամեն ինչից կախված ենք, ոնց կարող ենք ապահովել մեր ինքնությունը։ Դեռ պետք է իմաստուն մոտեցում գտնել։ Իմ կարծիքով 3 մակարդակ պետք է ստեղծել։ Մակարդակ առաջին դա պաշտպանությունն է եւ ուժային համակարգերը եւ անվտանգությունը ամբողջ այդ համակարգը, ընդ որում դուք շատ ճիշտ ասացիք, ես միշտ այս վերջերս ասել եմ, որ առողջապահությունը դա ազգային անվտանգության անկախտելի բաղադրիչ մասն է։ Ու առողջապահության նախարարը պարտադիր պետք է լինի անվտանգության խորհրդի անդամ։ Ինչու՞։ 3 հիմնական բաղադրիչ կա։ Առաջին, ինչ ծնելիություն ունես եւ ինչ աճ կարող ես ապահովել դեմոգրաֆիկ։ Երկրորդը, ինչքան արտադրություն կարող ես տալ այդ քո եղած աշխատուժով կամ առողջապահական համակարգով։ Եվ երրորդ, ինչքան մարդ կարող է լինի իզեն։ Այդ ամեն ինչը հաշվարկելով, ճիշտ խելացի հաշվարկելով, այսօր ոչ ոք չի հաշվարկում, դրա վրա ոչ ոք չի նայում։ Այդ ամեն ինչը ճիշտ խելացի հաշվարկելով առողջապահության նախարարը պետք է ասի հարգելի առաջին դեմք։ Դա կլինի, չգիտեմ, հաջորդ նախագահ կլինի կամ պարլամենտական երկիր կլինենք, հարգելի ազգային խորհրդի նախագահ կամ հարգելի վարչապետ կամ հարգելի նախագահ կամ հարգելի անվտանգության խորհուրդ։ Մենք այս պատերազմը կամ այս մի հարևանի հետ պատերազմը իզորու չենք հաղթելու, որովհետև դեմոգրաֆիան ցածր է, արտադրություն չենք կարող տալ եւ բանել իզենել չենք կարող ապահովել այդքան։ Դե այդպես էլ ասում են, դրա համար ասում են եկեք համակերպվենք թշնամու պահանջներին, թշնամուն չկոչենք թշնամի, կոչենք գործընկեր, պատերազմի հավանականությունը կոչենք խաղաղության ճանապարհ եւ այլն։ Դարաբես Թումանյանի քարակների ամենասիրելին են։ Բերան Արնոտ Մարտակերեն անվան 1000 տարում հազիվ դարձավ մարդասպան։ Դեռ հեռու է մինչև մարդը իր ճամփան։ Դա ում վերաբերում մեր թշնամիներին, թե մեր քաղաքական էլիտային, ում է դա։ Չէ, քաղաքական էլիտային կամլիցի չի վերաբերում։ Դա վերաբերում է մեր թշնամիներին։ Բանջարը ինչպես փոխենք մեր տարիքը, որ Coca-Cola-ից քիչ է։ Գիտեք, այդ դիսկուրսը, որ քիչ է կամ շատ է, ինձ թվում է մեզ մի փոքր։ Դա աբսոլյուտ բացարձակապես ոչ։ Ես հանում եմ իմ ասածը։
Չէ, դա հետաքրքիր մոտեցում է, այսինքն տարիքը ժամանը ընդհակառակը մենք առավելություն ունենայինք լինելով հին ազգ, լինելով ավելի կարծեք թե իմաստուն, որտեղ տարիքը բերում է իմաստություն, բայց ժամանակակից մարտահրավերները ջնջել են բոլոր այդ սահմանները։ Այո։ Եվ երիտասարդը, ծերը, դրանք արդեն գրեթե էական ազդեցություն չունեն։ Փորձառու է, իմաստուն է։ Փորձառուն, դա ուզում հարցը ինչպես դարձնել քաղաքական էլիտան, կամ արդյոք դուք համարում եք, որ մեր քաղաքական այսօրվա վերնախավը ազգային շահով է առաջնորդվում։ Ոչ, չեմ համարում։ Ինչպես անել, որ իրենք առաջնորդվեն ազգային շահով, թե արդյոք պետք է նոր սկզբունքներով պետք է ինչ-որ ազգային բան դնել, ազգային արժեքներ դավանող կամ ազգային արժեքներ ինչ-որ սանդղակ ստեղծել կամ դրա համար մենք են Հայաստանը դրա համար ենք ստեղծել եւ հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ, որ որոշակիորեն դուք ստեղծել եք Հայաստանը նախաձեռնություն։ Այո, նախաձեռնությունը։ Դա ընդհանրապես նախաձեռնություն է, որտեղ որ արժեհամակարգային նախաձեռնություն է, ամենակարևորը արժեհամակարգային է, որտեղ որ ամենակարևորը դա արժեհամակարգն է, մոտեցումն է, երբ որ այդ ստեղծման օրը ինձ հարցրեցին, մի տարին միջելս չի լրացել դեռ մի 2 ամիս կատարին լրանալու։ Հարցրեցին, իսկ դուք կաշխատեք ընդդիմությանը, ասում եմ, այո հաճույքով, իսկ իշխանությանը ասում եմ, այո հաճույքով։ Բայց ոչ այս դաշտում։ Մի օր պիտավերև արժեհամակարգային դաշտում, կփորձեմ արժեհամակարգային դաշտում բերել ընդհանուր հայտարարի, ընդհանուր արժեհամակարգերի բերել։ Լավ խաղաղություն եք ասում, շատ լավ։ Դու ձեր տեսլականը խաղաղության որն է, ձեր տեսլականը խաղաղության որն է։ Խաղաղությունը այսօր անհրաժեշտ պայման է այս երկրի համար։ Խիստ անհրաժեշտ պայման է, բայց այդ խաղաղությունը պետք է լինի արժանապատիվ խաղաղություն, ինչպես նաև անկախությունը։ Անկախությունը ասեցի, չվերջացրեցի։ Անկախությունը բացարձակ արժեք է, բայց ոչ մի երկիր այսօր, անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգների պես հզոր երկիրը, Չինաստանը, Ռուսաստանը, Հնդկաստանը եւ առավել ավելի ցածր կանգնած երկրներ բացարձակ անկախություն չունեն։ Անկախություն դու կարող ես հավակնել անկախությանը քո ռազմաքաղաքական եւ տնտեսական կարողությունների չափով դու պետք է ճիշտ գնահատես այդ ամեն ինչը քո մեջ տեսնես թե դու ինչ երկիր ես, ինչ ռազմաքաղաքական կարողություն ունես, ինչ տնտեսական կարողություն ունես, ինչ հնարավորություն ունես, ովքեր են քո դաշնակիցները, ովքեր են քո բարեկամները, ովքեր են քո այլախոհները կամ ընդդիմախոսները, որ մեկի հետ կարողանաս դաշնակցային հարաբերություն կառուցել, մյուս հետ բարեկամական, երրորդ հետ էլ գոնե չպատերազմել կամ գոնե լուրջ վիճաբանությունների մեջ չլինել։ Այդ է արվեստը, դիվանագիտության արվեստը դա է։ Իսկ այսօր նրանք, չգիտեմ, մի օր սրան են հայհոյում, մի օր նրան են հայհոյում, մի օր բոլորին սարքում են, չգիտեմ, ռուսի ագենտ, մյուս օրը բոլորին սարքում են Մակրոնի հետ կամ Մակրոն դա հավաքական առումով նայենք, հա, Արևմտյան Եվրոպայի ինչ-որ խամաճիկներ, այն մյուս օրը Տրամպի կողքից քայլողներ կամ չէ, չեղավ այդպես, դու քո դիրքը պետք է դնես, դու պետք է ունենաս քո դիրքը։ Քանի դեռ դու չունես քո դիրքը, Գևորգ, քեզ ոչ ոք լուրջ չի ընկալում։ Սա էլ ուղերձ արտաքին գործերի նախարարությանը։ Ուղերձ, խնդրանք, հորդոր, պահանջ, ոնց ուզում ենք ասենք։ Այսինքն ստացվում է, որ իշխանությունից դուրս բոլորը հայրենասեր են, բոլորը գիտեն ինչ է պետք։ Ոչ, քավլիցի, երբեք։ Նույն մարդիկ չեն, որոնք դուրս են եկել հենց այդ մարդկանցից։ Նույն իշխանությունները չեն, որ ասում են Արցախը Հայաստան է, որ մենք պետք է ունենանք ուժեղ տնտեսություն։ Բայց ինչպես ստացվեց, որ այդպես տրանսֆորմացվեցին, դարձան դրա հակառակը պնդողներ,
թեև երևի միգուցե իրենք մինչև այլ մտածում են, որ ուժեղ տնտեսություն պետք է ունենալ կամ պետք է ուժեղ պետություն ունենալ, ես չգիտեմ արդեն։ Այդ ինչպես է ստացվում, որ իշխանությունները լրիվ 180 աշճանով փոխվում են, երբ որ իրենք իշխանություն են ձեռք բերում։ Այն ինչ որ ասում էին մինչև իշխանության գալը, դա ուղղակի խապկանք էր։ Որում բոլոր ազգերի մոտ է, տենց եւ բոլոր ժամանակներում որ իշխանության գալու համար ինչ խոստում ուզում ես տուր, ինչքան ուզում ես խոստացի, ոնց ուզում ես ասա, ոսկե սարեր։ Կարևորը հավատան ու քեզ ընտրեն։ Կարևորը հավատան ու քեզ ընտրեն։ Հավատալ ընտրելուց հետո ինքը անում է իր հնարավորությունների սահմանը։ Կամ էլի դուրս չգալով իր կոմֆորտ զոնայից։ Կամ էլի դուրս չգալով իր կոմֆորտ զոնայից։ Որը միշտ որ համապատասխան ազգային շահ։ Ազգային շահին, այո։ Բայց փակ շղթա է դառնում արդեն։ Հա, փակ շղթա է։ Ոնց կտրենք այդ, ոնց փոխենք կամ ներքևը փոխենք կամ վերևը փոխենք։ Այսինքն ինչպես է շղթան Ես որոշակի հույս ունեմ այս աշխարհակաղակական տրանսֆորմացիաների հետ կապված։ Դա այդ գլոբալիստական մոտեցում էր, դա սորոսական մոտեցում էր, ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես արա, իշխանության, հետո ակնհայտ տեսնում են եւ արևմտյան եւ բոլոր երկրների դեսպանները թե ինչա կատարվում ստեղ, հա, Սարկովի եւ Պատվիրովի իրավական համակարգ, տես եկեղեցականների երբեք եկեղեցական։ Միգուցե իրենք շատ գոհ են, ընդհակառակը, միգուցե իրենք համարում են, որ պիտի տենց էլ լինի, չէ՞ որ դա փաթեթավորում է որպես պայքար ռուսական իշխանության, ռուսական ավեշոտ իշխանության, ռուսական ազերության դեմ։ Ես բացարձակ ոչ մի պրո չեմ։ Ինձ համար ես իմ անուշ Հայաստանի արևահան բարն եմ սիրում։ Ինձ համար իմ Հայաստանն է կարևոր։ Ինձ համար իմ երկիրն է կարևոր։ Ու այն ինչ որ ասեցի, որ մենք պետքա կարողանանք տարբերակել մեր ռազմական դաշնակցին, մեր բարեկամին եւ մեր հակառակորդին, թշնամուն, հա, եւ ռազմական դաշնակցի հետ կառուցենք ռազմական ինչ որ դաշինքներ, ռազմաքաղաքական դաշինքներ, գործունեություն եւ այլն, բարեկամի հետ չենք կարող այդ դաշինքը տնտեսական հարաբերություններ ավելացնել, թշնամու հետ էլ գոնե կարողանանք պահել, ռուսներն ասում են на расстоянии вытянутой руки։ Որ գոնե չխփենք իրար։ Այդ դեպքում կկարողանանք, դե հիմա չենք կարողանում այդ ամենը։ Իսկ մենք իրականում իսկապես ինքնութենական ճգնաժամ ունենք, թե դա հորինած ու մտածածին շատ լուրջ ճգնաժամ ունենք մենք այսօր, շատ լուրջ ճգնաժամ։ Ինչպես է ստացվում, որ ոմանք համարում են, որ ոչ, ընդհանրապես մենք ինքնութենական խնդիր չունենք, նույնիսկ ինչ որ առումով ես կասեի անգամ, չէ, քնծիծաղ այդպես բան իմաստով, ցինիկ իմաստով, բայց այդպես ժպիտով են վերաբերում, որ իբր ինչ ինքնութենական խնդիր, ինչի մասն է խոսքը, իսկ ինչն է խնդիր, որ ինչ ենք մենք կորցնում, որ ինչ է եղել ընդհանրապես մեզ հետ, որ մենք այդպես ենք մտածում։ Լավ, դրա մասին արի մի քանի բաներ ասեմ մեր մեծերի այդ բանաստեղծություններով, հա։ Մենք քիչ ենք, բայց մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պետք է ընդունենք, որ մենք միայն մենք Արարատ ունենք։ Այսօր հրաժարվում ենք Արարատից։ Այդ ինքնության ամենամեծ ճգնաժամներից է։ Իրենք ասեն Արարատից մենք վաղուց ենք հրաժարվել, Արարատը վաղուց մերը չի։ Իրանք են հրաժարվել, բարև ձեզ, տենց ասողներ։ Այսօր մենք հրաժարվում ենք ցեղասպանությունից, եղեռնից, դրա համար էլ այդ նույն եղեռնը այսօր շարունակվում է։ Չկարողացան բնաջնջել բոլորին, որ տիրանային հողին, երկրին, տարածքին, հիմա փորձում են տիրանալ այդ նույն տարածքին բնակչությամբ հանդերձ։ Փափուկ մեթոդներով։ Փափուկ մեթոդներով, հա։ Ինչպես արթնացնենք մեր հասարակության, ինչպես մենք այդ զանգը հնչեցնենք, որ ինքը չդառնա այտենց էլի ձայն բարբարո հանապատի, որը ձայն բարբարո ամեն ասած դառնում է ձայն բարբարո հանապատի։ Ընդ որում այդ ինքնության այդ արյան կոչը նախնիների կանչը, հա, ոչ ոք չի բանանում։ Ոչ դիմությունը, ոչ էլ ընդդիմությունը։
իրանք դրանց վրա акցենտ չեն դնում։ Որևէ ուժ այսօր ինքնությամբ հայի ինքնությամբ ամենայն դեպս չի չասեմ առաջնային դեր տալ, թող չտան առաջնային դեր, բայց որոշակիորեն թող լինի իրանց ծրագրում։ Ուղղակի նախ շատերը չեն հասկանում ինքնության հարցը, որտեղ շատերը մտածում որ դա ինչ-որ պես լիրիկական բառ է ինքնությունը, այդպես լիրիզմ է, հա, ինքնությունը։ Տեսեք, ես հավատքի մարդ եմ։ Ինքնությունը առաջին հերթին դա գենն է, դա արյունն է։ Մարդու գենը դա Աստծո ստեղծած է։ Դա էվոլյուցիայի տեսությամբ, որ ասում են եկել է հասել է դրան, չգիտեմ քանի լուսատարի միլիարդ լուսատարի պետք էր, որպեսզի այդ կառուցվածքը ստեղծվեր։ Գեների կառուցվածք այդ ֆլուկտուացիաներով եւ այլն։ Երկրորդը ինքնությունը դա հողն է, երկիրն է։ Երրորդը դա մշակույթն է, հոգևոր արժեքներն են, որտեղ որ առաջի պայմանը, ամենամեծ պայմանը դա եկեղեցին է, որ էլի կող Աստծո տրված է եւ արդեն այդ գենից, հողից դարերի ընթացքում առաջացած մշակույթը, սովորությունները, հաջորդը արդեն դպրոցը, գիտությունը եւ այլն եւ այլն։ Այսինքն դուք այդպես բազմաշերտ տեսնում եք ինքնության այդ կառույցը, այդ կոնստրուկտը։ Իհարկե, անգամ էլի վերադառնանք այդ անկախությանը եւ երեք շերտերին, որ առաջինը անվտանգությունն է, երկրորդը տնտեսությունն է։ Անվտանգությունը դու պետք է ապահովես, չես կարող քո անվտանգությունը այսօր ապահովել։ Պետք է ապահովես քո ռազմական դաշնակիցների հետ միասին, իսկ այդ ռազմական դաշնակիցները կարող են լինել այսօր 4 ռեալ ռազմական դաշնակից կարող են ունենալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Ռուսաստան, Չինաստան։ Դու կարող ես 4-ի հետ էլ, եթե խելացի լինես, 4-ի հետ էլ դու կարող ես ունենալ այնպիսի պայմաններ, որ մեկը մյուսին իրարամերժ չլինի։ Դա շատ դժվար է։ Դրանք իրենց ներսում ունեն խնդիրներ այդ ձեր նշած կենտրոնները։ Այո, շատ դժվար է դա։ Բայց դու պետք է գտնես այդ ոսկե միջինը։ Խելք ինչ համար է տրված մարդուն։ 1. Ապահովեցիր սա, երկրորդ մակարդակը դա տնտեսական մակարդակն է։ Տնտեսական մակարդակը արդեն 50-50 կարող ես աշխատել, շատ կոպիտ եմ ասում, պրիմիտիվ եմ ասում։ Կարող ես աշխատել էլի բոլոր այդ կենտրոնների հետ, որոշակի տնտեսական հիմք ունենալով, իրանց տնտեսական ներգրավվածություն ունենալով քո երկրում, որտեղ եթե իրանք ունեն տնտեսական ներգրավվածություն, իրանց համար քո անվտանգությունը խիստ կարևոր է, իրանց փողերը պահելու, պաշտպանելու համար քո երկրում։ Այդ ամեն ինչը անելուց հետո նոր դու կարող ես ասել հարգելիներս, իսկ հիմա դրա վրա երրորդ շերտ ես կառուցում եմ իմ հոգևոր արժեքները, իմ ինքնությունը, որոնք որ իմ ինքնությունն են, դա եկեղեցին է, դա կրթությունն է, գիտությունն է, մշակույթն է, ընտանիքն է։ Ինքնությունը կառուցելու թե պահելու խնդիր ունենք։ Չպահում, զարգացնում եմ, չասենք կառուցում եմ, չասենք պահում, դրա վրա զարգացնում եմ իմ արդեն ինքնությունը։ Բայց կարող է կարիք ունենք նոր ինքնություն ձևավորելու, ժամանակակից հայի ինքնություն։ Գերք չկա տենց բան։ Չկա տենց բան։ Ժամանակակից հայ կամ ժամանակակից ֆրանսիացի։ Նախկին ֆրանսիացիները հայերը ու ժամանակակից ֆրանսիացիները հայերը իրարից ինչով են տարբերվում։
Իհարկե դա հետաքրքիր հարց է, կարծում եմ հասկանալու այդ տարբերությունները պատմականորեն, որ ազգը ինչպես է ունի իտալացին, ենթադրենք ինչ առնչություն է ունի հին հռոմի հետ, խույնը, ենթադրենք նույն չինացին, ճապոնացին։ Գյորգ, արյունը ջուր չի դառնում։ Ուզես թե չուզես, ի վերուստ ինչ դրված է քո մեջ, տեսեք, ասեցի գենը արյունը դա Աստծո տված է, հա։ Ասեցի հողը երկիրը դա էլ Աստծո տված է, ավետյաց երկիրը սա, երկրորդ անգամ եմ ասում։ Ասում եմ եկեղեցին դա էլ Աստծո տված է։ Պարոն Չարչյան, եւ վերջում իմ ավանդական դարձած հարցը, կուզեմ նշեք 1-2 առանձնահատկություն, շատ դրական կամ ուղղակի դրական, որոնք ըստ ձեզ բնութագրում են մեզ որպես հայի, միշտ չէ որ պարտադիր դրանք շատ երևացող են, միշտ չէ որ պարտադիր դրանք շեշտված են, լույսի ներքո են երևում, որ մենք ունենք ներ մեջ, կամ որ ձեզ հայերս, այո, մենք հայերս, որոնք ինչպիսի բնութագրիչներ ունենք ըստ ձեզ դրական։ Էմոցիոնալ ենք, հուզական ենք։ Դա լավ է։ Երբեմն այո, երբեմն ոչ։ Իրավիճակից ելնելով։ Հա։ Մենք իմպուլսիվ ենք ըստ ձեզ։ Հա, որոշակիորեն հա իմպուլսիվ ենք։ Բայց դա լավ է թե վատ։ Դա առաջնային ռեակցիայի համար դա բավականաչափ լավ է, որտեղ միանգամից ռեակցիա ենք տալիս, բայց խելամիտ գործողությունների համար ոչ։ Երկարատև խելամիտ գործողությունների համար ոչ։ Իսկ մենք ապագայի միտված ազգ ենք ըստ ձեզ, թե անցյալին ավելի շատ։ Եթե մենք չկարողանանք մեզ վերաֆորմատավորել այսօր, սերունդներ հետո մեր մասին կխոսեն անցյալ կատարյալով։ Հուսանք, որ այդպես չի լինի։ Մենք մեր մեջ կգտնենք այդ իմաստությունը։ Դրա համար դուք ամբողջ այս ընթացքում հարցնում եք, թե ինչ ճանապարհ ես նորից եւ խոսում եք եւ մտածում եք, ինձ թվում է արժե համակարգային ճանապարհը շատ կարեւոր է։ Շատ կարևոր է արժե համակարգային ճանապարհը, պետք է արտնացնել արժե համակարգը։ Պետք է կրթությունը, գիտությունը դարձնել ազգային պրիորիտետներ։ Պարոն Չարչյան, շնորհակալ եմ շատ։ Եթե ինչ-որ ավելացնելու բան ունեք, կարծում եմ, որ մենք շատ անկեղծ եւ հրաշալի զրույց ունեցանք։ Ինքնության մասին ես երկու բան ասեմ։ Համոսայանի այդ բանաստեղծությունը։ Ախր ես ինչպես վեր գնամ։ Ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ։ Ախր ուրիշ տեղ հայրեններ չկան։ Ախր ուրիշ տեղ սեփական հոգին, սեփական մոխրում խորովել չկա։ Այս մեր երկիրն է։ Մենք ուրիշ տեղ մենք չենք։ Հիշում եք Գումիլովի սոնաֆիցերը։ Моншегами оба здесь мешали, здесь нет отечества, и отчеств тоже нет. Ուրիշ տեղ մենք չենք, չկանք։ Ես ընկեր ունեմ, որին վաղուց չեմ տեսել, երևի մի 15 տարի չեմ տեսել, ֆրանսիացի է։ Երրորդ սերնդի ֆրանսիացի էր, իրենց այդ փոքրիկ քաղաքի քաղաքապետ ընտրվեց, բայց էլի ֆրանսիացի չէր։ Իր տատն էր գաղթել, մայրը տատը մոր հետ գաղթել էին, հայրը եղերնի ժամանակ վախճանվել էր, ինքը ծնվել էր այնտեղ, ամեն չեմ ուզում ասել։ Երրորդ սերունդն էր, բայց էլի ֆրանսիացի չէր, իրան չէին ընկալում որպես ֆրանսիացի։ Ինքը իրեն թե կողքինները։ Կողքինները իրեն, որտեղ հայկական ազգանունով էր։ Պարոն Չարչյան, շնորհակալ եմ շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Ես շնորհակալ եմ նաև ձեզ ելի հետևողներ,
Նախ շատ շնորհակալ եմ, որ մեր հետևորդների քանակը ավելանում է, շատ կարևոր ցուցիչ է ինձ համար եւ մեր ընդհանրապես աշխատանքային թիմի համար։ Ես շատ բան չունեմ ավելացնել պարոն Չարչյանի ասածներին, քանի որ այստեղ ամենատարբեր շերտերը շոշափվեցին, սկսած արժե համակարգային հարցից վերջացած մեր պատասխանատվության զգացողությունը եւ մնացած բոլոր հարցերը, որ ես ձեզ խորհուրդ կտայի մի քանի անգամ դիտել եւ հետեւություններ անել այս զրույցից, որոնք պարոն Չարչյանը հետաքրքիր ձևով այդ նախանշումները տարավ եւ ես էլ իմ ամփոփման խոսքում ուղղակի ուզում նշել, որ սա անդադար գործընթաց է, երբեք անգլերեն ասում են nation building, պետականաշինություն կամ ժողովրդի շինարարությունը, ճարտարապետությունը, սա անդադար, սա երբեք սա սկսում է մի պահի, բայց երբեք ինքը չի ավարտվում։ Հետևաբար յուրաքանչյուրը այդ գործընթացում շինարար է, յուրաքանչյուրը այդ գործընթացում կարող է լինել ճարտարապետ, ինժեներ եւ այլն։ Բժիշկ, մենք այսօր լսեցինք նաեւ բժշկի առաքելության մասին եւ հատկապես հայ բժշկի։ Շնորհակալություն ձեզ, ծելի հետևորդներ, շարունակեք հետևել մեզ եւ ամենակարևորը չվհատվեք։